ավելի հզոր գծային ռեգրեսիայի վերսիայի մասին, որ աշխատում է բազմակի ցուցանիշներով։ Նախորդ դասին մենք խոսեցինք տան որոշման օրինակը, խոսեցինք այս տան կինը որոշելու օրինակի մասին, որը կախված էր տան չափսից, և տան չափսից կախված նա փորձում էր որոշել տան կինը։ Ունեինք ընդամենը 1 ցուցանիշ, և մեր հիպոթեզը ուներ հետևյալ տեսքը։ Բայց եկեք տեսնենք, որ իրականում տան կինը կախված է մի քանի ցուցանիշներից։ Օրինակ, նա կարող է կախված լինել ոչ միայն չափսից, այլ նաև սենյակների քանակից, հարկից, տարիքից, թե երբ է կառուցվել, և միգուցե նաև այլ ուրիշ հանգամանքներից, ուրիշ ցուցանիշներից, ուրիշ լեզվով ասած, և այդ ամբողջ համախումբը կորոշի տան կինը։ Այս դեպքում, փաստորեն մեր կոնկրետ այս դեպքում, մեր ցուցանիշները 4-ն են, ունենք x1, x2, x3 և x4, որոնք որոշում են իմ y-ը, արժեքը, ելքային արժեքը, տան կինը։ Եկեք կատարենք մի քանի նշանակումներ, n-ով նշանակենք մեր ցուցանիշների քանակը։ Օրինակ, մեր դեպքում n-ը հավասար է 4, ունենք 4 ցուցանիշ, չափսը, սենյակները, սենյակների քանակը, հարկը և տարիքը, n-ը հավասար է 4։ Եկեք m-ով նշանակենք ուսուցման հավաքածուի քանակը, այսինքն մեր դեպքում ենթադրենք էլի ունենք, և ընդհանուր օրինակ կարող է ունենանք 50 տող, 50 այսպիսի հավաքածուներ։ Եկեք x, այսպես վերևի ինդեքսում փակագծով i-ով նշանակենք ուսուցման i-րդ տողը, այսինքն եթե գրեմ x2, ի նկատի կունենամ այսը 1-ն է, սա 2-րդ տողն է, չէ, այս բոլորը։ Եվ եկեք նաև նշանակենք, մի այլ նշանակում կատարենք, x2, ասենք եթե գրեմ 3, դա ի նկատի կունենամ 2-րդ տողի 3-րդ էլեմենտ, այսինքն մեր մոտ կոնկրետ այս դեպքում ի նկատի ունենք, որ հավասար է 2-ի։ Հիմա այս դեպքում հիպոթեզը ինչ տեսք ունի։ Նախորդ օրինակում տեսանք, որ հիպոթեզը ուներ այս տեսքը, իսկ եթե փաստորեն ցուցանիշների քանակը 1-ից ավել է, ապա հիպոթեզը կունենա մեր կոնկրետ դեպքում, որ 4 ցուցանիշ ունենանք, կարող ենք գրել h θ-ից կախված x-ը հավասար է θ0 գումարած θ1 անգամ x1 գումարած θ2 x2 գումարած θ3 x3 գումարած θ4 x4։ Հիշեցնենք, փաստորեն մեր θ1-ը ինչի դեմն էր, այս x1-ը ինչն էր ցույց տալիս, x1-ը ցույց էր տալիս չափսը,
X2-ը ցույց էր տալիս մեր սենյակների քանակը, X3-ը ցույց էր տալի հարկը, եւ X4-ը ցույց էր տալի տարիքը, այսինքն քանի տարեկան է այդ բնակարանը։ Ինչքան պաստորեն տարիքը մեծ է, այնքան գինը կարող է ցածր լինել, այսինքն ինչքան նոր է կառուցվել, այնքան թարմ է եւ կարող է գինը բարձրացնել։ Օրինակ, եկեք գրենք, ենթադրենք ար թետա x, օրինակ մի հատ գրենք, երբ որ թետաները ֆիքսված են, օրինակ կարող ենք գրել 20 գումարած, ասենք 0.2 x1 գումարած 0.3, ասենք 0.3 x2 գումարած 5 x3 եւ հանած 7 x4։ Այսինքն չափսը, եթե ինչքան չափսը տան մեծ է, այնքան դա կարող է տան վրա գրադրական ազդեցություն ունենալ, ասենքների քանակը նույն ձև, հարկը բարձրորեն ինչքան բարձր է, կարող է դրա տեսարանը լավ լինել եւ քնի վրա դրական ազդել։ Ինիկատի ունենք լիֆտ աշխատումը, եւ տարիքը փաստորեն հակառակ ազդեցություն է թողնում, ինչքան տարիքը մեծ է, այնքան բացական ազդեցություն ունենում, եւ այս դեպքում է հիպոթեզը կոնկրետ ունի հետեւյալ տեսքը։ Սա ինչ որ մի ֆիքսված հիպոթեզ է, թե տաները եթե ֆիքսված են, ստացան կոնկրետ հիպոթեզ։ Հիմա անցնենք առաջ։ Փաստորեն ընդհանուր դեպքում, եթե չունենք 4, այլ շատ ընդհանրենք այն ընդհանուր դեպքում քանակի հիպոթեզեր, կարելի է գրել, որ մեր հիպոթեզ է այն մեծ քանակությամբ ցուցանիշներ, մեր հիպոթեզը ունի հետևյալ տեսքը։ Եկեք այս դեպքում մի տրյուկ անենք, մի հնարք անենք, վերցնենք x0-ն, ներմուծենք մի նոր ցուցանիշ x0 եւ ենթադրենք նա միշտ հավասար է 1-ի, միշտ ցանկացած դեպքում հավասար է 1-ի, հա 0-երորդ ցուցանիշը կլինի մեր համար։ Այդ դեպքում կարող ենք գրել, որ մեր x վեկտորը, արդեն գիտենք վեկտոր անցել ենք, գիտենք ինչ է, ունի ընդհանրենք x0, x1, x2 եւ այլն xn տեսքը, որը պաստորեն n plus 1 չափանի վեկտոր է, եւ թետան մեր ենթադրենք, վերցնենք, եկեք գրենք այս տեսքով վեկտորը, որը նույնպես n plus 1 չափանի վեկտոր է, թետա 2 եւ այլն, եւ թետա n, որը նույնպես n plus 1 չափանի վեկտոր է։ Այդ դեպքում կարող ենք գրել, որ մեր այս հիպոթեզը կարող ենք նաև գրենք, որ հավասար է θ x-ը, հավասար է θ-ի տրանսպոզացում, տրանսպոզիցիա բազմապատկած x-ով։ Այսքան հեշտ, այս մեծ արտահայտությունը փոխարինեցինք այս բարձր արտահայտությունով, որտեղ թետայի տրանսպոզացումը, եթե սա թետան ուներ տվյալ տեսքը, ընդհանրապես վերցնում է եւ արդեն գիտենք ինչ է տրանսպոզիցիան, եւ պարզապես այս տեսքից ու այս տեսքից գրում է վեկտորը այս տեսքով, սա թետա տրանսպոզիցիան է։
Նա n plus 1 չոպանի վեկտրը և այս գործողությունը կոչվում է սկալյար արտադրյալ, այսինքն համապատասխան էլեմենտները բազմապատկում ենք և գումարում ենք իրար։ Այս պաստորեն մեր հիպոթեզ ունի այսպիսի տեսք։ Այս դեպքում, այս երբ որ մեր խնդիրը գծային ռեգրեսիան ունի բազմատիվ ցուցանիշներ, այս խնդիրը կոչվում է բազմաչափ գծային ռեգրեսիա, անգլերեն ասում են multivariate linear regression, և այսքան այս դասին, հաջորդ դասին կսահմանենք, թե այս դեպքում բազմաչափ գծային ռեգրեսիայի դեպքում ոնց կարելի է մեր գրադիենտի իջեցումը սահմանել, թե ոնց է նա աշխատում առայժմ։